Եվս մի քանի օր եւ մենք բոլորս վերջնականապես հրաժեշտ կտանք Ամանորյա մթնոլորտին։ Ամանորը որքան սպասված, նույնքան հոգս է շատերի համար։ Եթե մինչ տոները մարդիկ ամեն գնով փորձում են ճոխ Ամանոր դիմավորել, ապա դրանից հետո մտածում են ինչպես ազատվել դրա հետևանքով գոյացած պարտքերից։ Թե ինչպիսին է մեր համակաղակացիների հետ Ամանորյա տրամադրությունները, մենք փորձեցինք պարզել հենց նրանց շրջանում անցկացված հարցումներից։ Ինչպես դիմավորեցիք Ամանորը եւ մոտավորապես որքան գումար ծախսեցիք Ամանորին։ Սովորական ուրախ ընտանիքում, ինչպես միշտ հույսերով, հետո կարդացինք, որ 14 թվականը լավն է լինելու։ Իսկ մոտավորապես որքան գումար ծախսեցիք այս տարի։ Երևի $300-$370. Պարտքերի մեջ չեք։ Չէ, պարտքը ամենավատ բանն է կյանքում։ Ավել լավ է 4 հացով յոլա գնաս, քան 4 պարտք վերցնես, հետո գերի դառնաս։ Դիմավորեցիք սովորական, ես ինչ ասեմ, ոչ օլիգարխի, ոչ այնպես մեզ վերեմ, իմ համես ընտանիքով, իմ երեխաներով, ոտաբես $800 ավել, թոշակներ, հարսիս դեպես աշխատավարձ, դու չգիտեմ հիմա ուղա։ Չունեք ամենակարևորը։ Չէ, եթե չէ բարդքով չեմ արել։ Նոր տարին ավարտվեց, չքան գումար ծախսեցիք, ինչ հոգս է առաջացավ։ Այդ է հոգսն է, որ այսօր եկել եմ։ Մոտավորապես որքան գումար ծախսեցիք այս տարի։ Ես չգիտեմ, ընդհանուր ընտանիքով ենք ծախսել, չգիտեմ։ Այո, պարքով ենք արել։ Պարքով։ Դա չեմ կարմարվում աշխատանքին, բայց տրամադրությունը լավ է, անցած տարի շատ լավն էր իմ համար։ Հարցումները ցույց տվեցին, որ քաղաքացիներից ոմանք իսկապես մտահոգվելու պատճառ ունեն, քանի որ ամանորյա ճող գնումների համար ստիպված կլինեն նոր տարում ավելի շատ աշխատել պարտքերը մարելու համար։ Այնուամենայնիվ չպետք է մոռանալ, որ ինչպես դիմավորես տարին, այնպես էլ այն կանցնի։ Աննա Դանելյան, Արման Գրիգորյան, Slaq.am.